Որ ինչպես Լևոնի կապիտուլանտի այդ երկուսի թեզերը համընկնում են ադրբեջանական թեզերին, ես ընդհանրապես 2-3-4 մարդու եմ հիշում, որ պատերազմից հետո ասել եմ, որ Արցախի հարցը փակված է, մեկը Ալիևնա, երկրորդը Լևոննա։ Սեմանտիկայի տեսանկյունից եթե դատենք, Մովսես Հակոբյանն էլ ասել, անմիջապես պատերազմից հետո որ եկավ մամուլի ասելուսի, այդ իր ասածը միջ ավելի էմոցիոնալ ֆոնի վրա էր, որ ասին բա դուք չեք շարունակելու ծառայությունը, ասես դե շարունակեմ ինչ անեմ, Ղարաբաղ չկա, Հայաստանը վտանգի տակ է, իր ասածը մի քիչ ուրիշ էր, քաղաքական հայտարարություն, հենց սեմանտիկայի տեսանկյունից քաղաքական իմաստային ծանրաբեռնում ունեցող հայտարարություն արել են Ալիևն ու Լևոնը, հա, եւ անում են իհարկե կապիտուլանտականները, ուղղակի հրապարակային չեն անում, բայց դե ոնց պիտի անեն, որ հասկանան, որ փակված է իրանց համար Արցախի հարցը։ Այս առումով ընդհանրությունը կա, իսկ մնացած մասով անշուշտ հա Հայաստանի բնակչության դեմ վարվում է տեղեկատվական